Ողջույն, սիրելի հեռուստադիտող, դիտող, շարունակում ենք մնալ տանը և աշխատել հեռահար։ Այսօր մեզ համար քաղցած սպասում են հարթման շրջանակներում, համաձայնել է պատրաստել իր տանը և նկարահանում իրականացնել Նազենի Հովանիսյանը։ Մնացեք տանը և հետևեք մեր եթերին։ Ինչ ենք անում։ Պաստա։ Պաստում ենք պաստա, որում պետք է անենք դա արագ, որովհետև շատ քաղցած եմ ես ու իմ հյուրը, որը նաև օպերատորի դերն է ստանձնել սպայի դրությամբ, աշվի առնելով, որ աշխարհում վիրուսները շատ-շատ են։ Հաջորդ քայլը, դդմիկ։ Իսկ է շատ լավ, տեսեք, սոխարած արդյունք պատրաստում։ Չերի լոլիկներ, որոշները 4 մասի, որոշները 2, աղ, երացող չերի, աղ մի քիչ մեր սոուսին, մի քիչ բաց, ոչ շատ, որտեղ ջուրը արդեն ավելի։ Սեր պղպեղ, Սեգոյանի ինձ նվիրած այս smoked paprikan, շատ լավն է, շատ-շատ համեղ է, մի քիչ ացխացրած առամատ ունի ու թեթև կծկից։ Ավում ենք թարմ պղպեղ, մաղադանոց, պիկուշիչկը, որպեսզի ամենավերջում հավելացնեմ պաստայի վրա։ Մեր պաստան մի քիչ ալդենտե է, հնուզած ձևով։ Ես հատուկ եմ այդպես անում, որպես եթե հետո երկրորդ ընդհանուր խառը, համերը խառնվեն իրար։ Բույրը տևանց ասեմ, մասը չուտեմ, շատ լավ բան կլինում ես հետը, վերջ, պաստարտելու։ Շնորհակալ ենք Նազենի Հովանիսյանին, որ մեզ համար իր խոհանոցից եթեր կազմակերպեց, շնորհակալ ենք ձեզ, որ շարունակում եք մնալ տանը և հետևում եք մեր հեռահար եթերներին։ Առողջություն բոլորիս։